Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ինչպես եք, ասեմ, որ տրամադրություն չունեմ։ Նույնիսկ տրամադրություն չունեմ նկարահանման, բայց առանց նկարահանման էլ չի լինում, ժողովուրդ ջան։ Ինչի չունեմ տրամադրություն։ Չունեմ տրամադրություն մեր հայ ժողովրդի համար, մեր հայրենիքի համար, ժողովուրդ ջան։ Շատ-շատ ցավում եմ մեր կորուստների համար։ Ինչ ասեմ, այսօր ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ ցույց տալ խոհանոցը, որտեղ որ ես աշխատում եմ, իմ շատ փոքրիկ խոհանոցը, որտեղ որ պատրաստում եմ համեղություններ և անում եմ նկարահանումներ։ Ահա ժողովուրդ ջան, այն փոքրիկ խոհանոցը, որտեղ որ պատրաստում են համեղություններ և ամբողջ օրս անցկացնում եմ ես այս փոքրիկ խոհանոցում, խնդրեմ ժողովուրդ ջան, տեսեք, թե ինչ փոքրիկ խոհանոց է, որտեղ որ աշխատում եմ ամբողջ օրը։ Ահա տապակը, մեր հին տապակներից, որը որ պահել եմ տանը առատ ձեթով ինչ-որ բան պատրաստելու համար, խնդրեմ, պահել եմ և չեմ դեննետում այս տապակը, թավան, այսպես ասած, ահա, այսպես, սա իմ խոհանոցն է, ժողովուրդ ջան, սա պատուհան է, որը նայում է դեպի բակ, դրսում ունենք պարանի տեղեր, որտեղ որ փռում ենք մեր լվացքը, չորացնում ենք և գիտեք դե հայ ենք, մեր բարձերը, մեր վերմակները արևի ենք տալիս, մեր անկողինները, միկրոալիքային վառարանը տեղադրել եմ հենց մեր պատուհանի վրա, որովհետև տեղը փոքր է, ուրիշ տեղ հնարավոր չէ տեղադրել, ահա, բայց ես չեմ նեղվում այս փոքրությունից, որովհետև մենք մարդ ենք և հարմարվում ենք ամեն մի նեղությանը, եթե մարդը չհարմարվի նեղությանը, ժողովուրդ ջան, փառք Աստծուն, շատ լավ ապրում ենք, ամեն ինչը շատ նորմալ է, բայց տեղի համար պետք չի, որ նեղվենք, ասում եմ, մարդու սիրտը պետք է լայն լինի, հա, ժողովուրդ ջան, սա էլ իմ սառնարանն է, սառցախցիկի հետ, որտեղ որ պահպանել եմ սառցախցիկում բանջարեղեններ ձմռան համար և այլն կօգտագործեմ և դուք կտեսնեք ընթացքում, թե ինչեր եմ պահպանել, ահա ամբողջ օրս անցնում է այս փոքրիկ խոհանոցում, փոքրիկ, բայց շատ սրտաբաց, շատ հարազատ ինձ համար խոհանոցը։ Եվ այստեղ պատրաստվում եմ արդեն, որպիսի համեղություն պատրաստեմ և նկարահանեմ, ահա այսօր մի փոքրիկ հաց եմ պատրաստել արդեն, մի փոքրիկ էլ համտեսել եմ արդեն, տեսնում եք, հաց եմ պատրաստել, այստեղ ժողովուրդ ջան, ասեք տեսնեմ էլ ովքեր են սիրում, պատրաստել եմ բազուկի ճավ, թթու եմ դրել, ահա ինչպես տեսնում եք արդեն, պղպջակները տվել, երևի ուզում է արդեն թթվել, ասեմ, որ շատ համեղ է, թարմ սամիթով մեր հողամասի, սխտորով, դրել եմ այ այսպիսի փոքրի կանտեյների մեջ և այստեղ պատրաստում եմ, ինչպես ասեցի նկարահանման, վերցրել եմ այսօր կրծքամիսը հավի, դոշը այսպես ասաց և մենք շատ համեղություն ենք պատրաստելու այս հավի դոշով, ասեմ, որ շատ մթերքներ անրաժեշտ չեն մեզ, բայց շատ համեղ ուտեստ ենք պատրաստում, որը կարող եք և կերակրել այս համեղությունով ձեր թորնիկներին, ձեր բալիկներին, ձեր ընտանիքին և ձեր հյուրերին, ինչպես նաև կարող եք դնել ձեր տոնական սեղաներին, որովհետև շատ համեղ և շատ գեղեցիկ է ստացվում։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսքան է իմ խոհանոցի մասին, անցնենք գործի։
Aha, ժողովուրդ վերցրել եմ հավի դոշը։ Հիմա կկտրատեմ այսպիսի կտորներով։ Ինչքան կարող ենք, այնքան բարակ եւ երկարավ ունենք կտրատում։ Այ այսպես, որպեսզի գեղեցիկ կտորներ լինեն։ Այս մասը լայնա, մեջտեղից կտրեցի, որպեսզի լայն չստացվի, ժողովուրդ ջան, եւ խնդրեմ, հենց այսպես էլ կթողնեմ։ Լցնեմ, կտեղադրեմ այն ամանի մեջ, որտեղ որ համեմելու ենք մենք։ Կներեք զանգի համար, ժողովուրդ ջան։ Ինչպես գիտեք, ես պատվերներ եմ անում, պատվերներին գալիս տանային։ Այ այսպես գեղեցիկ կտրատում եմ հավի դոշը։ Այս մասը հաստեմ, մեջտեղից կկտրեմ և նորից այ այսպես կբարակացնեմ։ Պանրով չենք անում, սուխարիկով չենք անում, ժողովուրդ ջան, հիմա պատրաստենք ուրիշ բաղադրատոմսով և դուք կտեսնեք ու կփորձեք, հուսով եմ դուրներդ կգա շատ համեղ է ստացվում։ Հիմա աղ եմ անելու, աղն արեք ըստ ճաշակի, համեմունքներն արեք ըստ ճաշակի, ավելացնելու եմ կարմիր պղպեղ և սև պղպեղ։ Այսօր մեզ սոյայի սոուս պետք չէ, ոչ մի ավելորդ բան, հենց այսպես շատ համեղ է ստացվում։ Հիմա այսպես կխառնենք համեմունքները։ Եվ կթողնենք, որպեսզի համեմվի։ Ինչ կհամեմվի, կպատրաստենք թանձրուկը։ Ահա այս համեղ թանձրուկը պատրաստելու համար, ինչ է մեզ անհրաժեշտ, ես վերցրել եմ 1 ձու, ինչպես տեսնում եք, ես չափում եմ, որպիսի գրեմ ձեզ չափերը, կհարեմ։ Ավելացրեցինք ջուրը, հիմա նույն քանակությամբ մենք կավելացնենք կաթ։ Եվ կավելացնենք ժողովուրդ ջան ալյուր։ Մի փոքր աղ ենք անելու, ըստ ճաշակի աղը, ավելացնեմ կարմիր պղպեղ, և նորից կավելացնեմ ալյուր, կավելացնեմ այնքան ալյուր, որ խտությունը լինի բիսկվիտի, խմորի պնդության կամ սմետանի պնդության։ Ես չափերը անպայման կթողնեմ տեսանյութի տակ։
պետք է խիտանենք, որպեսի մեր հավիտոշի կտորները ընկղմելով մեջը պետք է այս խառնուրդը մնա մսերի վրա, ահա ժողովուրդ ջան, ահա ժողովուրդ ջան, տապակը տեղադրեցի գազօջախին, հիմա այստեղ կլցնեմ առատ բուսայուղ, ամբողջը լցնեմ և կսպասենք մինչ լավ կպաքանա, հետո կտեսնեք թե ինչ եմ անում, ահա ժողովուրդ ջան, արդեն մեր բուսայուղը տաքացել է, հիմա ինչ եմ անում, հիմա կվերցնեմ դոշի միսը և մեկ-մեկ այսպես կմցնենք մեր պատրաստած այս ալյուրի ես չգիտեմ հայերեն ոնց են ասում, բայց թանձրուկ երևի, ռուսերեն ասում են կլյար այս խմորին, մցնում ենք խմորի մեջ, այ այսպես որ լինի, տեսեք խտությունը կանգնում է ամբողջովին մսի վրա և անմիջապես գցում ենք տաքացած բուսայուղի մեջ, շատ հետաքրքիր և շատ համեղ տարբերակ է, շատ իմ երկար տարիների պատրաստած ռեստորաններում, կաֆեներում, ժողովուրդ ջան, ուտեստներից մեկնա, ոյ տրամադրություն չկա, որ մարդ մի բան պատրաստի, ժողովուրդ ջան, որովհետև ամեն ինչ լավա, բացի մեր հոգիները խաղաղություն չկա, հանգստություն չկա, որովհետև գիտենք, որ մեր հայրենիքներին սպանում են, անօրենը աշխարհը եկեք, եկեք միշտ աղոթենք, աղոթենք մեր հայազգի համար, այն որ նստում ենք, քննադատում ենք սրան ու նրան, դրա փոխարեն եկեք աղոթենք մեր Աստծուն, որպեսզի պահապան լինի մեր ազգին, ահա, այսպես կպտտացնեմ, ինչ կլինի այս մնացածն է կլցնեմ, խոհանոցային ժողովուրդ ջան, պինցետներ են լինում, ես պատկերել եմ շուտով կունենամ, այդ պինցետներով շատ հարմար է լինում և շատ հարմար է այս մեր փայտե զողիկների օգնությամբ, որ հիմա ես պատրաստում եմ, որպեսի մատերով չմտնեմ մեջը և խմորը մատերի տեղը չմաքրվի, ես անում եմ այս ձողիկի օգնության, մաթաթախում եմ այսպես թող մնա մեջը, ինչ կպատրաստվեն մեր առաջին այսպես ասած պարտիան, եթե կրճակ գազօջախը շատ ուժեղ է, կամացացեք, որպեսզի հասցնի շատ լավ երկրի, ինչպես տեսնում եք, ես այստեղ արդեն պատրաստել եմ ափսե, խոհանոցային կրճիշներով սխե, անընդհատ որ ձեթել եմ ափսե, կպրնի այդ կողմանքով, ես վերցել եմ այդ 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 այդ
Çaparıç seçka. Şat harmar e. Aysiki dosyanı hamar. Golosun yukta gali. Bak geçmi yuğu çitırnı maçta bu anca. Çit arasın kohanı. Aha çoğu uzan. Çıkarmırasın. Aysan yüce kısana dosyanın gerekir. Aha. Հիմա նորից ու նորից երկրորդ բաժինը կգցենք եւ կսպասենք ինչ կպատրաստվի։ Դե ինչ ժողովուրդ ջան, կհանդիպենք երբ ամբողջը պատրաստ լինի։ Ահա ժողովուրդ ջան, քանի որ ինձ մոտ խմորը 2 ճաշի գթալի չափով, 2-3 ճաշի գթալի չափով ավելացել է, որպեսզի չթափեմ։ Պատրաստենք կպատրաստենք արդեն սասիսկիով, այսպես էլ է շատ համեղ լինում։ Շերակի կկտրենք այսպես ժողովուրդ ջան։ Ինչպես որ արեցինք խավի դոշը, այդպես էլ կպատրաստենք ժողովուրդ ջան սասիսկիները, հրթիռները մեր իրացը։ Ասեմ, որ այսպես էլ շատ համեղ լինում եւ շատ հետաքրքիր։ Կարող եք այսպես նախաճաշ պատրաստել ձեր բալիկների համար։ Դժվար է դուք գալի։ Այսպես հերքով պատրաստենք այս խմորի մեջ։ Հենց ուտեստը կոչվում է հավի միսը, կապեց է ուսել ենք սուլյարի մեջ, իսկ հայերեն խմորի մեջ, հենց այսպես է կոչվում է հավի դոշը խմորի մեջ, ահա սա է սասիսկիները։ Ահա ժողովուրդ ջան, պատրաստ է հավի դոշը խմորի մեջ և պատրաստված նրբերշիկները խմորի մեջ։ Ահա, խնդրեմ, կարող եք մատուցել մայոնեզի, կետչուպի, համեղ սոուսով, կարող եք պատրաստել ձեզ դուր եկած նախընտրած սոուսը, ես հիմա կհամտեսեմ կծու չիլիով, ժողովուրդ ջան, քանի որ կծու չիլի շատ եմ սիրում։ Ահա, փափուկ, շատ, տեսեք ժողովուրդ ջան, ինչ լավ եփվել է, չեք պատկերացնում ինչ համեղ է եղել ժողովուրդ ջան։ Դե ինչ պատրաստեք և հյուրասիրեք ձեր ընտանիքի անդամներին, հյուրերին, ձեր դրեք ձեր տոնական սեղաններին, ահա սա էլ։ Դե ինչ սիրելիներս, պատրաստեց Անժելան ձեզ հետ էր սիրով Անժելայի համեղ խոհանոցը։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։